ուսս բոլորիդ ենից իսյայիքերն է, այս էլ շանքերը, դեղ ճուտիքներ կան լիքը կերակրեմ ժորջաններով, որ հիմա ուրիշ խմբերում գումար չեմ պոխանձում, ստե ձակերի տեղ եմ ավել, այս ձակերին կերակրեմ, պավուզատան բաց եմ եկ եքլը, բանակը Դայք իչքան շատ են Ան, դուզում դուզում ոնց հասկանում դու չես ուտում Եսի մեծ այն տուզյոն այն գժուկնը Այս շենքի բնակիշները դե կերակրումել են մեր գործի տեղի անգամ ինեսանա կերբերում հասում ուստեղ կերակրում դուզո, գժուկ այս ենչ ժողորջան այս կան ձակուկներ կան ստեղ իրանց մայրն էլ աստեղ ալենք չգիտեմ ուրա հիմա Ինը ձակ, հա, ոնց հասկանում, ին են, չորս հատ ընդեղ, ինքաց տեղ, երկուս ընդեղ պարկաց Առողջ մնակ ճուտիկներ